Հայրը Սաղմի Սուրբարության տաճարում հայկական շարականը հնչում է ավետելու ավարտվել է Քրիստոսի գերեզմանի նորոգումը, այն վերաբացվել է ճիշտ Սուրբ Զատկի նախաշեմին։ Our united effort to restore the holy edicule. Սուրբ գերեզմանը նորոգելու հարցում մեր ջանքերի միավորումը երեք եկեղեցիների միջև գործակցության ու քրիստոնեական համերաշխության նշանն է եւ ցույց է տալիս, որ մենք հետևում ենք Տիրոջ սիրելու պատգամին։ Վերաբացման հանդիսավոր արարողությանը մասնակցել է արտգործնախարար Նալբանդյանի գլխավորած պաշտոնական պատվիրակությունը, ընթերցվել է ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը։ The historical presence in Jerusalem. Երուսաղեմում հայ առաքելական պատմական եկեղեցու ներկայությունը սկսվում է վաղ քրիստոնեության շրջանից, եւ 7-րդ դարում հիմնված Երուսաղեմի հայոց պատրիարքարանը շարունակելու է ջերմ հարաբերություններ պահպանել քույր եկեղեցիների հետ։ Սուրբ Հարության տաճարի տարբեր հատվածները հայ առաքելական, հույն ուղափառ եւ հռոմի կաթոլիկ եկեղեցիների հսկողության տակ են։ Քրիստոսի գերեզմանը հսկում են միաժամանակ երեք եկեղեցիները, իսկ նրանց միջև հարաբերությունները լարված են։ Սակայն այս հարցում տարաձայնությունները մի կողմ են դրվել։ Անցած տարվա մայիսին Երուսաղեմի հայոց պատրիարքարանի, հունաց պատրիարքարանի եւ կաթոլիկ եկեղեցու համատեղ որոշմամբ սկսվեց Սուրբ գերեզմանի նորոգումն ու վերանորոգումը։ Despite the common belief, Երուսաղեմում խոսում էին, որ հնարավոր չէ հասնել այս պահին, հաշվի առնելով հակասությունները, բայց հիմա հակառակ տարածված կարծիքին գործն արված է, Աստծո հետ ամեն ինչ հնարավոր է։ Եթե հիմա էլ նորոգում չիրականացվեր, սրբավայրը կարող էր փլուզվել, մասնագետները հատ առ հատ մաքրել են սալաքարերը, հեռացրել մոմերի մնացորդները ու դրանք կրկին տեղում դրել։ Բացի այդ, մաքրվել են որմնանկարներն ու առաստաղը ծախսվել է $4 million. We praise the holy name of our Lord Jesus Christ. Այս սուրբ տեղում կանգնած մենք շնորհակալություն ենք հայտնում Աստծուն ամենասուրբ գերեզմանը վերակառուցելու եւ նորոգելու հնարավորության համար եւ աղոթում ենք երեք համայնքների հետագա գործակցության համար։ Սուրբ գերեզմանը վերջին անգամ նորոգվել էր 1808-ին, 2 տարի անց հրդեհվել էր եւ հիմա 2 դար անց սա առաջին լիարժեք նորոգումն է։ Անի Ավետյան, ժամը լրատվական։